Բարև ձեզ Միլայի խոհանոցի սիրելի և իմաստուն հետևորդներ։ Այսօր ցույց կտամ ձեզ ինչպես եմ լվանում նեխուրը և առհասարակ բոլոր կանաչիները։ 3-4 ջուր լվանալուց հետո նեխուրի վրա ավելացնում եմ սոդա և սոդայաջրի մեջ պահում եմ 3-ից 5 րոպե։ Ինչու եմ ավելացնում սոդա, որպեսզի կանաչու վրայից թունաքիմիկատները լիովին մաքրվեն։ Հնարավոր է հողից կանաչուն անցած լինեն տարբեր վարակներ, չէ՞ որ այժմ հողը պարարտացվում է նաև հորմոններով։ Մաքուր կանաչի արդեն կարող ենք օգտագործել ինչ նպատակով որ ուզում ենք։ Համոզված ենք, որ արդեն այն թունաքիմիկատները, որոնք օգտագործվել են կանաչին աճեցնելիս, դրա թարմությունը ապահովելու համար, մի խոսքով այդ ամենից սոդայի միջոցով ազատվեցին։ Վերջ, հիմա քամեմ, ջրքամեմ, դնեմ սրբիչի վրա կամ թղթե անձեռոցիկի վրա, համբերեմ, որ ջրքամվի վերջնականապես և օգտագործեմ։